Պարոն Սաֆարյան, իմ քայլը նախաձեռնությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ շարունակում է քայլել, ամսի 13-ին նախատեսվում է մեծ հանրահավաք։ Այս օրերին Նիկոլ Փաշինյանը շարունակում է ասուլիս հարցազրույց տալ եւ վերջին օրերի ասուլիսում եւ հարցազրույցում այսպես նկատելի է կարծեք մի փոքր տրամադրության անկում։ Մասնավորապես նա նշում է, որ մենք չենք ասում առնվազն 50,000 քաղաքացի է պետք որ գործողություն անեն, եթե 5 հոգի լինի ազատության հրապարակում գործողություն անելու ենք հույս ունենք, ապրիլի 13-ից 17-ը քաղաքացիների կոնսոլիդացիայի մեխանիզմը կաշխատի։ Նա նաև նշում է, որ եթե ժողովուրդը ինչպես հիմա ես ակնկալում եմ տասնյակ հազարներով, 100,000-ներով դուրս է գալիս փողոց եւ չի հաղթում, ես կոնկրետ չեմ ապահովում իր հաղթանակը, ես հեռանում եմ քաղաքականությունից։ Ինչ է սա նշանակում, պարոն Սաֆարյան, ձեզ նկատում եք արդյոք տրամադրության տոտալ անկում, արդյոք սա չի տանելու նրան, որ եթե օրինակ ազատության հրապարակում չհաջողվի շատ մարդ հավաքել, փողոց դուրս գալ, մեղադրելու են հենց 100,000-ավոր ժողովրդին։ Կարծում եմ մինչև այդ ժամանակացույցը ապրիլի 13-ի հանրահավաքը Նիկոլ Փաշինյանը հստակ իր առջև խնդիր է դրել իր թիմակիցների հետ միասին ապահովել մաքսիմալ իրազեկվածություն եւ թերևս հենց դրանով պայմանավորված ասենք արտարոց մի փոքր ոչ ստանդարտ քաղտեխնոլոգիաների կիրառությունը, հանրային իրազեկություն եւ մոբիլիզացիա ապահովելու համար։ Դա եւ քայլերթն է եւ այսօր ազգային ժողովում տեղի ունեցած փորձ է արվում զանազան միջոցներով, այո, ակցիան զանազան միջոցներով հանրության ուշադրությունը հրավիրել խնդրի վրա, որովհետեւ այո, Նիկոլ Փաշինյանի հրապարակած ճանապարհային քարտեզի այսպես ասած սցենարը հետևյալն է, հավաքվում է մեծաքանակ բազմություն, որը հանրային մեջ ճնշում է գործադրում հանրապետական կուսակցության եւ խորհրդանական մեծամասնության վրա, զերծ պահելով նրանց Սերժ Սարգսյանի օգտին քվեարկելու հեռանկարից։ Եվ կարծում եմ արդեն այս օրերը քայլարշավի, գոնե քայլարշավի կազմակերպիչներին թույլ են տալիս նախնական գնահատականներ տալ, թե որքանով է հասարակության հետաքրքրությունը այդ ակցիայի նկատմամբ բավարար։ Եվ այն ինչ դուք անվանում եք տրամադրության անկում, միգուցե կա նաև հոգնածության պահ, այնուամենայնիվ այս եղանակային պայմաններում նաև քայլարշավը բնականաբար այդքան միայն եւ միայն զբոսանք չէ։ Հետևաբար կարելի է ասել, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի մի կողմից գիտի հանրային տրամադրությունները, մի կողմից տեսանելի է, որ լրատվամիջոցները, այդ թվում հեռուստաընկերությունները եւ առաջին հեռուստաընկերությունները բացարձակապես որևէ կերպ չեն օգնում իրազեկվածության բարձրացմանը, մյուս կողմից էլ նկատելի է, որ քայլարշավը դեռևս բոլորի չէ, որ ուրեմն համոզիչ է կամ գրավող է կամ ձգող է եւ քաշող է եւ այս կտրվածքով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ես առավելապես կմեկնաբանեմ որպես ուղղակի հետագա զարգացումներում հանրության հետ հաղորդակցության ընթացքում սեփական գործունեության ապահովագրում, հա։ Ի նկատի ունեմ այն, որ Նիկոլ Փաշինյանը այժմ իհարկե հիշում է եւ իր նախկին հայտարարությունները մինչեւ վերջ եւ մեկ անգամ գնալու մասին եւ թերևս հենց սա է պատճառը որ խոսում է քաղաքականությունից հեռանալու մասին, եթե ինքը ձախողի իր միսիան կամ իր խոստման կատարումը եւ մյուս կողմից էլ բնականաբար կարծեք թե կրկին ապահովագրվում է այդ հաշվետվողականության կոնտեքստում, որ բնականաբար եթե անգամ 100,000 մարդ էլ չհավաքվի, այնուամենայնիվ իրենք 5 մարդով գործողության դիմելու են։ Եվ սա նաև կարծեք թե վճռականության ուղղակի դրսևորում է, քանի որ Նիկոլ Փաշինյանը ինքը առավել քան լավ գիտի, որ հանրությունը եթե նախկին ընդդիմադիրներին քննադատել է, ապա մինչև վերջ չգնալու վճռականության, կամքի բացակայության առումով եւ այս առումով զուտ տեխնոլոգիական առումով կարծում եմ Նիկոլ Փաշինյանը ճիշտ քայլ է անում, ուղղակի վերահաստատելով իր վճռականությունը անգամ 5 հոգով քայլը կատարելու մասին, բայց նաեւ ապահովագրելով վստահության ինքը կհեռանա քաղաքականությունից, եթե 100,000-ին առաջնորդելու դեպքում ոչինչ չստացվի։
հարցին տասնյակ հազարավոր մարդիկ կհավաքվեն, նա նշել է, որ ես հույս չունեմ։ Այս դեպքում որներ երաշխիք առհասարակ այսպիսի ակցիան հաջող։ Ես դրա մասին գրեթե արդեն ասացի, որտեղ Նիկոլ Փաշինյանը առավել լավ, մեզանից շատ լավ է տեսնում հանրության ուշադրությունը այս ամեն ինչի նկատմամբ։ Գիտեք, իրականում ես պատահական չէր, որ նախկին հարցազրույցներում այն անվանել էի ուշացած, որտեղ հասարակական դեգրադացիայից, հասարակական տրամադրությունների դեգրադացումից հետո, որը տեղի ունեցավ օրդանական ընտրությունների ժամանակ, այսպես Արցախի մեծագույն շոկան բացելու տեսքով եւ հանրապետական կուսակցության հաղթանակով, որը ել ավելի ամրապնդեց մեր դեմ խաղ չկա այդ սկզբունքը, թերևս այդպիսի նիրհի մեջ օտարվածության, հիասթափության մեջ հայտնված հասարակությանը քնից հանելու համար ավելի վաղ պետք էր պատրաստվել, որովհետև քաղաքական գործընթացների թափանիվը հասարակությունը այդքան արագ չի շարժվում եւ 15 կամ 20 օրերը բավական չեն հայաստանյան ցանկացած գործընթացի պատմություն ուսումնասիրեք եւ դուք կտեսնեք, որ այդքան արագ գեներացիաներ չեն գնացել, այդքան արագ հանրային մոբիլիզացիա չի ապահովել։ Ասենք անգամ Սասնա ծռերի դեպքում մենք չենք կարող խոսել անակնկալ մոբիլիզացիայի մասին, թեկուզ եւ Խորենացու փողոցի մասշտաբով, որովհետեւ մինչ դա տարիներով իրենք իրենց գաղափարախոսությունը տարբեր ակցիաների, իրազեկման ակցիաների միջոցով ներկայացրել են հանրության։ Հետևաբար ցանկացած քաղաքական գործիչ, այսպես որպես այբենային ճշմարտություն, պիտի որ իմանա Հայաստանում հասարակության 15 օրվա ընթացքում տոտալ մոբիլիզացիայի ենթարկել այդպես հեշտ չէ։ Դրա համար պետք է նախ ցանկացած քարոզարշավ մի քանի խնդիր լուծի, ապացուցի, որ իսկապես գործ ունի լիդերության ինստիտուտում նստած դերակատարի հետ, դերակատարը կարող է շատ խելացի լինել, շատ խելոք բաներ ասել, շատ ուրեմն այսպես ասեմ տրամաբանված բաներ ասել, բայց դեռևս խելացություն դեռևս լիդերության միակ, այսպես ասած, չափանիշի չէ։ Առաջնորդելու կարողությունը, վճռականությունը, ծրագրի համոզիչ լինելը, գրավչությունը, ներառականությունը, այս սրանք բաներ են, որոնք ցանկացած գործընթաց պիտի ապահովի, ցանկացած եւ ավելի երկարաժամկետ կտրվածքով, հետեւ նույնիսկ եմ կրկնում թմբիրի մեջ գտնվող հասարակության այսպես արագ պատտեսնել միանգամից չի հաջողվում։ Մենք տեսնում ենք, որ քանի դժվարության, բայց ամենայնիվ կարծեմ թե մի քանի քաղաքական խմբերի հաջողվել է միավորվել, գոնե պայմանավորվածություն ձեռք բերել, նկատի ունեմ թե քաղաքացիական պայմանագիրը, թե հանուն Հայաստան պետության ճակատը, թե նաև մերժիչ ստեղժի նախաձեռնությունը, անգամ այս բոլորի համագործակցության արդյունքում կարծում եք հնարավոր չէ այս կարճ ժամանակահատվածում հաջողություն արձանագրել։ Ասել թե ընդհանրապես հաջողության շանսեր չկան կամ հավանականություն չկա, այդպես չէ։ Քաղաքականության մեջ նման պնդում անելը անիմաստ է։ Բայց նաև պիտի հստակ ի նկատի ունենալով նշված գործոնները, հասարակության պասիվությունը, անտարբերությունը, ժամանակի սղությունը, ռեսուրսների անբավարարությունը, հա, որ նույնիսկ անգամ հանրային հեռուստաընկերությունները կամ հեռուստաընկերությունները ընդհանրապես նույնիսկ չեն էլ ցուցադրում, որ նման բան կա Հայաստանում, հա, այս կտրվածքով իհարկե բոլոր գործոնները միասին վերցրած ավելի քիչ հավանականություն են ստեղծում հաջողության, քան անհաջողության, ցավոք սրտի, բայց այնուամենայնիվ կրկին ամեն ինչ կախված է բուն իրենցից եւ թերևս այս պահին անիմաստ է շատ հեռու գնացող հետևություններ անել, մենք ընդհանրապես ունենք այս պահին գործընթաց, որի ամբողջական գնահատական մենք կարող ենք տալ արդեն 17-ից հետո։ Ամեն դեպքում ընդդիմությունը այս պահին կարծեք թե շատերի գնահատման փախտելու շանս չունի, ինչ պետք է անել պարոն Սաֆարյան ամսի 18-ից հետո։ Նոր ընդդիմությունը պետք է դիախը պետք է լինի 22 թվականը, ով կամ ովքեր շանս ունեն գոնե այս փուլում։ Նախ հրապարակում հավաքվածների մասին, այդպես նայելով պատկերին, հա, այնտեղ գտնվող անձանց դերակատարներին դեժավյուի զգացողություններ են առաջանում եւ ցավոք սրտի նկատի ունենալու նաեւ այդ անձանց եւ ամբիցիաների մեծությունը եւ միջանձնային բարդ հարաբերություններ միմյանց հետ
այդպես լավատեսության հիմք չի ստեղծում, հա, թույլ տվեք այսպես մեղմ ուղղակի սահմանափակվել սրանով։ Բայց ինչ վերաբերում է արդեն բուն հարցին նոր ընդդիմության ձևով, դեք հաճախ այդքան հաճախ է խոսում սերնդափոխության նոր ընդդիմություն ձևավորելու մասին, երևի թե իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի, երբ որ ընդդիմությունը գոնե այնքան համարձակություն եւ ուժ ունենա, որ ինքը գոնե նորացնի իր գործելակերպը, պարտադիր չի դեմքերին փոխել։ Սեփական սխալների, նախկին սխալների ըմբռնելը, մեղքը մշտապես դիմացինի վրա չբարթելը, այլ նաև սեփական պատասխանատվության բաժինը հասկանալը, սայթաքելու վայրերը, պահերը, դրանց պատճառները ճիշտ ըմբռնելը եւ նոր ոչ որդեգրելը թերևս սա ավելի կարեւոր է, որտեղ այնպես չի, որ հասարակությունը հոգնել է միայն նախկին դեմքերից։ Կա այդ հոգնածությունը իհարկե, դա լինում է ցանկացած հասարակության մեջ, բայց այս պահին հասարակությունը ավելի շատ համոզիչ գործողությունների ուրեմն այսպես ասած պատվեր է իջեցնում, համոզիչ ստրատեգիաների, իրատեսական, տրամաբանված եւ նաեւ գրավիչ իր ներգրավության համար։ Այս խնդիրները թե կարողանա ընդդիմությունը լուծել, հիմա նոր կոչենք այն թե 5 կոչենք, միևնույնն է, դրանից բան չի փոխվում։ Փոխվելու է մարդկանց վերաբերմունքը նորի նկատմամբ, եթե այն հին դերակատարների կողմից է, բայց նոր է, կամ եթե նոր դերակատարների կողմից է, բայց կրկին նոր է ու համոզիչ։ Այսինքն այն քայլերը, որ այսօր տարբեր ընդդիմադիրներ իրականացնում են, լինի քայլերթի տեսքով, ակցիաների, փողոցներ փակելու եւ այլն տեսքով, դրանք արդեն բոլորը սպառված մեխանիզմներ։ Ոչ, ես կասեի կիսատ են ուղղակի, որովհետեւ դրանց հետ միասին պետք է, այսպես ասեմ, շատ ծեծված բառեր են դառնում, բայց դրանք ընդամենը տեխնոլոգիական հնարքներ ու միջոցներ են որոշակի էսկալացիա հաղորդելու, որոշակի գրավչություն, ուշադրություն գրավելու, այդ ամեն ինչը պետք է, այդ ամեն ինչը ճիշտ է որ արվի, բայց այդ ամեն ինչից յուրաքանչյուրը պետք է մեկ քայլ մոտեցնի գլխավոր նպատակը, այսինքն լինի այն ինչ որ մենեջմենթում կամ ստրատեգիական պլանավորման մեջ կոչվում է նպատակների ծառ, այսինքն բերեն մի նպատակի ձեռքբերմանը, որից հետո արդեն այլ գործողություններ բերեն այն մյուս նպատակին, այսինքն այսպես նպատակ առ նպատակ հասնես գլխավոր նպատակին։ Մեր մոտ կան գործողությունները, բայց դրված չէ այդ նպատակների ծառը, եւ որ մի նպատակի ձեռքբերումը ավտոմատ բերում է այն մյուս նպատակի ձեռքբերմանը։ Ասում են նախ կանխել Սերժ Սարգսյանի վերարտադրությունը, հետո։ Դե լավ են ասում, ճիշտ են ասում, բայց ինչպես, ինչ քայլերով։ Ասենք հավաքվել, համախմբվել, գնալ տները ճիշտ է, բայց նույնիսկ եմ կրկնում, ստրատեգիան ինքը բավականին խորամանկ եւ նուրբ մտածված ճկուն գործողությունների մի այսպես ագրեսիվ խառնուրդ պիտի լինի, որը պիտի լարվածությունը մեծացնի այնքան եւ այն ժամանակ, երբ դա պետք է, եւ այդ կոնֆլիկտը, այդ լարվածության լուծողը դու ես, ոչ թե իշխանությունը, որտեղ եթե կոնֆլիկտը ստեղծեցիր ու թողեցիր որ իշխանություն լուծելու է իր ձևով։ Հիմա ես չեմ ուզում շատ այսպես քաղաքագիտական նյուանսների մեջ խորանամ, բայց այդ հերթականությունը, այդ ամբողջականությունը գործողությունների ու քայլերի ու տակտիկական մանևրերի պիտի այն աստիճան ճշգրիտ մշակված լինի, որ իմանաս, ասենք, որ պահին ես լարվածությունը մեծացնում, էսկալացիան մեծացնում, ինչպես ես անում, որ այդ էսկալացիայի հանգուցալուծողը դու լինես եւ որի արդյունքում խաղը գրանցվի հոգուտ քեզ։ Այս խնդիրներն նա թերևս որ պիտի ընդդիմությունը լուծի եւ պիտի լուծեր բոլոր նախկին ժամանակներում, որտեւ մի տեսակ արդեն շատ ոչ միայն արխայիկ ու հնացածա դարձել նախկին մոտեցումները, հավաքվել շատով, գնալ կռիվ շատով, վախացնել
հակառակորդը վախից փախչի եւ մենք զբաղեցնենք նրա տեղը։ Կներեք, շատ բարձունակ է ստացվում։ Ու կյանքը նաև ցավոք սրտի ցույց է տվել, ցավոք սրտի թե բարեբախտաբար չգիտեմ ինչպես ասեմ, բայց կյանքը ցույց է տվել, որ այս սցենարը չի աշխատում։ Հա, շատով հավաքվել, այդ արդյունքը չի եղել։ Դրա համար եմ ասում, որ ավելի շատ եթե անգամ խոսում ենք ընդդիմության նորացման մասին, հին մտածողության թերևս արմատախիլ անելու խնդրի մասին պիտի խոսել, հին մակերեսային, պարզունակ, այսպես միաչափ, այս պատկերացումներին հրաժեշտ տալու մասին է պետք խոսել։ Թիմադականի որ ընդդիմությունն էլ դա անի, դա կլինի հին դերակատար, թե ասենք Տակավին վերջերս ստեղծված դերակատար, ինչպես ասենք ելք քաղբան պայմանագիրը, շահելու է նա, շահելու է ընդդիմադիր դաշտը, շահելու է ժողովուրդը։